Ողջույն, Քրոնոմանիայի եջում եք, ոնց կարող եք արդեն նկատած լինել, ես ամեն առիթ օգտագործում եմ շփվելու համար, հիմա էլ այս մարտկոցը փոխելն է փորձում օգտագործել այդ նպատակով, նախորդ ժամացույցի մարտկոցը փոխելը ոչ մի էֆեկտ չտվեց, ժամացույցը չաշխատեց, սա էլ փորձում եմ հիմա սա էլ փոխարինել, ու երբ որ մարտկոցի այս փաթեթավորումն էի բացում, մտքիս եկավ այս հարցը տամ ձեզ, նկատել եք, որ երևի թե ոչինչ այդքան ամուր չեն փաթեթավորում, որքան մարտկոցները, հատկապես այս պուճուրները, լուրջ եմ ասում, 3 րոպե տանջվեցի ինչ որ բացեցի, ժամացույցը գնաց, աշխատեց, Casio-Shin մոդելն է, այսպես որ նայում ենք, ոչինչ չի հիշեցնում, այդ հռոմեական թվերը, իր դիզայնը, ասեմ, որ ինձ օրինակ հիշացնում է Cartier-ի հոմաժն է, ինձ հիշացնում, տես ինքը ավելի ճիշտ Cartier-ը հիշացնում, ինքը հավանաբար այս մոդելը Cartier-ի մոդելներից որևէ մեկի հոմաժն է, հոմաժ, այսինքն ոնց որ նմանակումը, ժամացույցագործության մեջ շատ կա, այդպես ասենք, որ ժամացույցը նայում եք, ձեզ թվում է ոնց որ Rolex-ի Submarinerն է, բայց մոտենում եք ուրիշ ինչ-որ բրենդ է, տարածված բան է, հայտնի բրենդերն էլ են տենց անում, նույնիսկ վերջերս Rolex-ի նոր մոդելը, Land Dweller-ն էր, ոնց որ ասացին, որ այս բանը Tissot PRX-ի հոմաժն է, բայց որ պատմության մեջ նայում եք, տեսնում եք, որ Rolex-ը ժամանակին նմանատիպ մոդել ունեցել է եւ այլն։ Հիմա էլ ավտոմեքենաների մեջ կարող եք տեսնել չինական ավտոարտադրողները բացահայտ հոմաժ են անում, ասենք Porsche-ի մոդելները կամ եվրոպական, գերմանական, ամերիկյան այլ արտադրության մոդելների նմանակումներն են անում։ Այդպես, ոնց տեսնում եք, ժամացույցը աշխատեց, հիմա փորձեմ արդեն պրեսով անպատասխան սարքով պրեսի այս իր կապարիչը փակել։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, գրեք կոմենտներում շփվենք։